Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում քնվող քրեական գործի շրջանակներում իրականացված քնչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել է 2022 թվականի ապրիլի 27-ին Երևան քաղաքում տեղի ունեցած հավաքի ընթացքում անտարես հրատարակչության տնօրենի նկատմամբ բռնություն գործադրած երկրորդ անձի ինքնությունը, որը Երևան քաղաքի 1972 թվականին ծնված բնակիչ Anne. Վերջինս Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի խուլիգանությունը 3-րդ մասի առաջին կետով ներգրավվել է որպես մեղադրյալ, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը եւ հայտարարվել է հետախուզում։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ 2022 թվականի ապրիլի 27-ին ժամը 20:40-ի սահմաններում Երևան քաղաքում տեղի ունեցած հավաքի ընթացքում մի խումբ մասնակիցներ անտեսելով պատշաճ վարքագիծ դրսևորելու եւ հասարակական կարգը չխախտելու ոստիկանության ծառայողների կողմից ներկայացված պահանջները, բողոքի ակցիա իրականացնող այլ անձանցից առանձնանալու, սեփական անձի առավելություններն ընդգծելու մոլուցքով տարված, խախտել են հասարակական կարգը, հասարակության նկատմամբ ցուցաբերելով բացահայտ անհարգալից վերաբերմունք։ Տեղեկացվել էր նաև, որ հիշյալ հավաքի մասնակից Երևանի 42-ամյա բնակիչ Ախն, որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ, բռնություն էր գործադրել նշված վայրում քայլող անտարես հրատարակչության տնօրենի նկատմամբ և համապատասխան քրեական գործի շրջանակներում որոշում էր կայացվել Ախ-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի խուլիգանությունը 4-րդ մասով որպես մեղադրյալ ներգրավելու մասին հանրորեն վտանգավոր վերոնշյալ առարկը կատարելու համար, վերջինս կալանավորվել էր։ Հավելենք, որ նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նյութի աղբյուր, Ռադար GTM։ Այսօր ժամը 12:30-ին Ստեփանակերտ քաղաքի Կարկար գետում հայտնաբերվել է Ռուսաստանի քաղաքացի Օլգա Սանիկովայի դին։ Լեռնային Ղարաբաղի ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հայտնում է, որ նշանակվել է դատաբժշկական փորձակնություն։ Սանիկովան Կարկար գետի ափամերձ տարածքում անհետացել էր մայիսի 9-ին։ Հաղորդումը ստացվել է մայիսի 10-ին, որից հետո սկսվել էին որոնողափրկարարական աշխատանքները։ Նյութի աղբյուր, Civic.am։ Արցախի խորհրդարանի նախկին պատգամավոր քաղաքական վերլուծաբան Վահրամ Աթանեսյանը իր Facebook-յան էջում գրել է. ամենաստոր անարգանքը, որը կարելի էր հասցնել Հայաստանին, Արցախին, Սփյուռքին, ամբողջ հայ ժողովրդին, առավելագույնը 1,100,000 ցուցարարների մասնակցությամբ քաղաքական բուֆոնադան 88 միլիոնանոց շարժման հետ համեմատությունն էր, որը թույլ տվեց Իշխան Սաղաթելյանը։ Դրանով նա կորցրեց ոչ միայն դիմադրություն շարժման, այլև ցանկացած այլ հանրային ելույթ առաջնորդելու, հարթակ զբաղեցնելու, հայ ժողովրդին դիմելու բարոյական իրավունքը։ Այսուհետ բողոքի ցանկացած քայլ պետք է ունենա մեկ կարգախոս՝ առանց Իշխան Հայաստան, ամոթ նրան եւ իշխանասուններին։ Նյութի աղբյուր, Ռադար GTM։